Բարի երեկո սիրելի ֆուտբոլասեր բարեկամներ, AFL-ում հերթական խաղային օրը մեկտարկում է ու մեկտարկում է անչափ հետաքրքիր հանդիպմամբ մրցում են միմյանց դեմ Վիլյարեալն ու Բորուսիա Մյունխեն-Գլադբախը թիմերը, ովքեր մրցաշարային աղյուսակում գտնվում են հարևանությամբ, ու այս հանդիպումը էլ ավելի մեծացնում է հետաքրքրությունը այս 50 րոպեների համար։ Եկեք արագորեն ծանոթանանք թիմերի հայտարարություններին, սկսենք Վիլյարեալից։ Արա Ջուլակյանը պաշտպանում է դարպասը համար 1, Հակոբ Համբարձումյան համար 2, Արմեն Ավագյան համար 6, Գագիկ Սարդարյան համար 10, նա թիմի ավագն է, Գևորգ Հովհաննիսյան համար 11, Արման Խաչատրյան համար 12, Վլադիմիր Օլուխանյան համար 20, Հարություն Զատիկյան համար 22, Վիգեն Բեգոյան համար 77 եւ Կարո Մանուկյան համար 99։ Կա մրցավարի սուլիչում մեկտարկած է հանդիպումը, ծանոթանանք նաև Գլադբախի հայտարարությունին, Մանվել Պապիկյանը պաշտպանում է դարպասը համար 1, Արման Մարտիրոսյան համար 3, Հարություն Թորոսյան համար 4, Ռոբերտ Մարության համար 5, Սևակ Մանուչարյան համար 9, Արմեն Խաչատրյան համար 10, նա թիմի ավագն է, Ռաֆայել Ղազարյան համար 11, Կարո Սեմիզյան համար 44 եւ Անդրանիկ Բարսեղյան համար 49։ Գնդակով Վիլյարեալի ֆուտբոլիստներն են այս հանդիպան կարևորության մասին նշեմ, մրցաշարային աղյուսակում այս պահին Վիլյարեալը գտնվում է 25 միավորով 3-րդ հորիզոնականում, իսկ Բորուսիան 6-րդ հորիզոնականում է գտնվում ընդամենը 1 միավոր պակաս լինելով, պատկերացնում եք ինչ է կատարվում մրցաշարային աղյուսակում, Բորուսիա Մյունխեն-Գլադբախն ունի 24 միավոր իր ակտիվում վաստակած, այնպես որ առաջնությունը մոտեցել է այն հատվածին, որտեղ ցանկացած միավորը մեծ նշանակություն ունի, ու թիմերի իհարկե պետք է փորձեն ամեն խաղում այսուհետ չկորցնել, միավորնել ավելի բարձր հորիզոնականներում տեղ զբաղեցնելու համար։ Ես իսկ կնետի Վիլյարեալը շատ ակտիվ է մեկտարկել հանդիպումը։ Համբարձումյանն է կատարում եզրային նետում Օլուխանյանի նկատմամբ, այո, այսօր մեկ փաստին ուշադրություն դարձնենք, Վիլյարեալն ունի հարձակման կրակագծում շատ մեծ ուժ, Կարո Մանուկյանը տեղափոխվել է Վիլյարեալ նախկին Համբուրգից ու այսօր Վիլյարեալի կազմում կփորձի անել հնարավորինս իր թիմի հաջողության հասնելու համար, իհարկե Մանուկյանը շատ առանցքային ու կարևոր ֆուտբոլիստ է, ցանկացած թիմի կազմում հանդես գալիս, ու այսօր իհարկե Վիլյարեալը շատ կարևոր փոփոխություն է կատարել թիմի հայտարարությունում ձեռք բերելով Մանուկյանին, նա հարձակման գծում պարզապես վտանգավոր է ցանկացած մրցակցի համար, հիմա հենց Մանուկյանը պայքարի մեջ մտավ ու այս իրավիճակում խախտեց խաղի կանոնները, ու արդեն տեսնենք ինչպես կընթանա հանդիպման մնացած ժամանակահատվածը։ Գնդակով Բորուսիա Մյունխեն-Գլադբախի ֆուտբոլիստներն են Թորոսյան դեպի Մանուչարյանը փոխանցում հետևեց Կրկին Թորոսյան ու նորից Մանուչարյանին հասցեագեցին այստեղ գնդակը փորձում է, իհարկե Գլադբախը աստիճանաբար փորձում է առաջ շարժվել, Ղազարյանն է հիմա ընդունել գնդակ ու դաշտի միջին հատվածով շարժվում է առաջ, աչից կա տարբերակ, այդպես էլ վարվեց Ղազարյանը ու այստեղ միանգամից հարված տեսանք, ճիշտ է փոխանցում էր ավելի շուտ կանխատեսվում այստեղ Բարսեղյանի կողմից, բայց նա խաբեց բոլորին, ցույց տվեց փոխանցում ու փոխարենը կատարեց հարված, բայց իհարկե լավ գործեց այս իրավիճակում Վիլյարեալի դարպասապահ, հիմա էլ Սարդարյանը հնարամտորեն գործեց ու շարժվում է առաջ աչեզով զարգացնելով արագություն, այստեղ դիմավորեց Թորոսյանը Սարդարյանին ու երկու դրվագում էլ կարծես մաքուր է գործել Թորոսյանը, այո Բեգոյան տեսեք նորից Թորոսյանն է պայքարի մեջ Բեգոյանի հետ կա փոխանցում, բայց պետք է ավելի մի փոքր սուր լիներ այս փոխանցումը, հիմա էլ Մանուչարյանը փորձեց անցում կատարել ու Համբարձումյանը մնաց ոտքերի վրա, իսկապես շատ ակտիվ են մեկտարկել հանդիպումը երկու թիմերը ու սա դեռ միայն հանդիպման սկիզբն է, վստահ եմ ցանկացած գնդակից հետո խաղադաշտում մենք էլ ավելի հետաքրքիր պատկեր ու պայքար ենք տեսնելու։ Բեգոյան դեպի Ավագյանը փոխանցում թողեց այստեղ Ավագյանը գնդակը Սարդարյանին Նորից Արմեն Ավագյան գուցե հեռվից փորձի Ավագյանը, իհարկե նա կարող է
բայց ոչ փոխանցում հետևեց դեպի Մանուկյան ու այստեղ արդեն առաջին փորձ էր սա Մանուկյանի այս խաղում, բայց մի փոքր շեղությամբ ստացվեց նրա կատարած հարվածը եւ հարված կլինի Մյունխեն-Գլադբախի դարպասից Պապիկյանը նորից տեղադրեց գնդակ ու խաղարկեց Թորոսյանի հետ հիմա պրեսինգ Սարդարյանից ու քիչ էր մնում այստեղ այս պրեսինգը տարի հարցունք իհարկե սխալ փոխանցում հետևեց բայց այս շանսը չօգտագործեցին Վիլյարեալի ֆուտբոլիստները Հիմա երկար փոխանցում առաջ Խաչատրյան այստեղ փորձեց գնդակը թողնել Մարկարյանին, բայց չստացվեց ու Վիլյարեալը նորից գրոհ է հասնում գեղեցիկ փոխանցում տեսանք Մանուկյանից Բեգոյան հարված ու մի փոքր շեղությամբ ստացվեց հիմա էլ Վիգեն Բեգոյանի կատարած հարվածը, այո Վիլյարեալը այս մի քանի րոպեների ընթացքում բավական մոտ է հաջողությանը, բայց առայժմ դարպասի գրավում չունենք այս խաղում Մարտիրոսյան ու նորից խլում են գնդակը Վիլյարեալի ֆուտբոլիստները մրցակցից Ավակյան Չանցավ հիմա էլ Ավակյանի փոխանցում ու Ղազարյանն է մտել պայքարի մեջ թողեց գնդակը Սևակ Մանուչարյանին դեպի Խաչատրյանը փոխանցում Դավիթ Մարկարյան գուցե հարված տեսնենք Մարկարյանից այո բայց թույլ ու շեղությամբ ստացվեց հիմա էլ Դավիթ Մարկարյանի կատարած հարված ու գնդակը դուրս եկավ դաշտի սահմաններից այո Գլադբախը շատ վտանգավոր է գործում հատկապես հակագրոհներ իրականացնելիս մենք այս ընթացքում այս 2-3 դրվագում նաև համոզվեցինք այդ մասին ու իհարկե այս ամենից պետք է հետևություններ անել Մարկարյան եւ հետ փոխանցում դեպի պաշտպանության կենտրոն Թորոսյանն է հիմա գնդակով Մանուչարյանի հասցեագրում գնդակը դեպի կենտրոն, բայց սխալ փոխանցում Կարո Մանուկյան հարված ու այստեղ վրկեց հիմա Պապիկյանը Մյունխեն-Գլադբախին իսկապես շատ արագ կողմնորոշվեց Մանուկյան ու հարված կատարեց իհարկե իմաստ չուներ որևէ այլ բանի մասին մտածելը արդեն պաշտպանները մոտենում էին Մանուկյանին ու նա ընտրեց ճիշտ ու հնարամիտ տարբերակը, բայց այս իրավիճակում Պապիկյանը զերծ տվեց Մյունխեն-Գլադբախին գոլից անկյունային խաղարկումը տեսնենք ինչ կտա Վիլյարեալին ցածից փոխանցում Սարդարյան հարված ու մի փոքր շեղությամբ է ստացվում հիմա էլ Սարդարյանի կատարած հարվածը Մարկարյան թողեց գնդակը Թորոսյանին լավ խաղարկում էր այստեղ Մանուչարյան ու ավելացեց գնդակի ընթացքը Մանուչարյանը դեպի Ղազարյանը գրոհում է Մյունխեն-Գլադբախը Ռաֆայել Ղազարյան բայց արդեն հասցրեցին նահանջել Վիլյարեալի ֆուտբոլիստները չնայած փոխանցում հետևեց դեպի Մարկարյան ու Ուլուխանյան այստեղ մաքուր գործեց հիմա էլ 3-2-ի դիմաց դեպքում է առաջ Վիլյարեալը Համբարձումյան մի փոքր թույլ ստացվեց փոխանցումը բայց գնդակը մնաց Վիլյարեալի մոտ Արմեն Ավակյան հարված ու Թորոսյանն իր վրա է ընդունում գնդակը Մանուկյան այստեղ էլ Մանուկյանի փոխանցումը չստացվեց բայց հիմա Սուլեց մրցավար հասկանանք ինչ պատահեց Մարկարյանի նախորդ դրվագում իհարկե բախում տեղի ունեցավ բայց Ուլուխանյանը մաքուր էր գործել ու խաղի կանոնների խախտման մասին խոսք գնալ պարզապես չի կարող ու վերջկսվում է արդեն հանդիպումը Ղազարյանի մոտ է գնդակը Պապիկյան դեպի Թորոսյանը փոխանցում ու Սարդարյանը նորից գնաց պրեսինգի բայց այստեղ մնաց գնդակով Թորոսյանը հետո էլ հիմա տեսնենք ինչ պատահեց Սարդարյանին կարծես հարված ստացավ Թորոսյանից Ամեն ինչ կարգին է Սարդարյանի հետ, նա շարունակում է հանդիպում իսկ այս ընթացքում գնդակով Բորուսիայի ֆուտբոլիստներն էին, բայց նորից կորցրեցին գնդակ ու Վիլյարեալը նետվում է առաջ Մանուկյան հարված ու հիմա նորից չի ստացվում Մանուկյանի մոտ դիպուկ գտնվել, իհարկե երրորդ փորձ արդեն այս խաղում Մանուկյանի, բայց առայժմ այսօրվա խաղում նրա հարվածները դեռ դիպուկ չեն ստացվել, իհարկե երկրորդ հարվածը դիպուկ է դեպի դարպասը ընթացավ, բայց մի փոքր թույլ ստացվեց ու Դարպասապա կարողացավ ետ մղել, իսկ այս անգամ արդեն շեղությամբ ստացվեց Մանուկյանի կատարած հարվածը ես, իսկ նետի Վիլյարեալը
Ուլուխանյանն է գնդակով դեպի Զատիկյանը փոխանցում կատարեցում խաղարկում են տեսնում Վիլյարեալի ֆուտբոլիստների կողմից Մանուկյան այստեղ չանցան Մանուկյանի փոխանցումը բայց մնաց գնդակը ամեն դեպքում Վիլյարեալի մոտ Սարդարյան թողեց այստեղ Համբարձումյանին փոխանցում դեպի կենտրոն ասավ գնդակը Ավակյանի մոտ տեսնենք ինչ շարունակություն կտա Ավակյանը բայց Ավակյանի փոխանցման ճանապարհը փակվեց հիմա նորից գնդակը վերադարձավ Վիլյարեալի մոտ Սարդարյանն է գնդակով կա փոխանցում հարված կտեսնենք արդյոք Ավակյանը հարված ու այստեղ Փակվեց հիմա էլ Ավակյանի հարվածի ճանապարհը պաշտպանների կողմից հիմա էլ Ուլուխանյանն է խլում կարողանում կատարելու տեսնենք Սարդարյանն է աչի եզրում եւս մեկ փոխանցում Ավակյան փոխանցում Մանուկյան հարված ու գոլ 1-0 Վիլյարեալը բացում է հանդիպան հաշիվը Մանուկյանի այս փորձը դիպուկ էր ու առաջին գնդակը Մանուկյանի այս մրցաշրջանում Վիլյարեալի կազմում Վիլյարեալը բացում է հանդիպան հաշիվը շատ գեղեցիկ խաղարկում տեսանք իսկապես Ավակյանի փոխանցումն էլ լավ ստացվեց ու արդեն Վիլյարեալը հաղթողի կարգավիճակում է տեսնենք ինչով կփորձի պատասխանել այս բաց թողած գնդակին Գլադբախը իհարկե բավական Վիլյարեալը մոտեցել է արդեն այս գնդակին Սարդարյան գեղեցիկ հարված բայց այստեղ Պապիկյանը արդեն թույլ չտվեց գնդակը հայտվից հանցում Մարտիրոսյան Քիչեր մնի սխալվեր հիմա էլ Մարտիրոսյանը բայց փոխանցում անցավ դեպի Սևակ Մանուչարյանը լավ նկատեց հիմա էլ Մարկարյանն էլ մեկ հպումով դեպի Ղազարյանը ու տեսնենք ինչ որոշում կայացնի Ռաֆայել Ղազարյանը անցավ այստեղ Զատիկյանին բայց արդեն Համբարձումյանին շրջանցել այս իրավիճակում չստացվեց ու հիմա Վիլյարեալը նորից չարժվում է առաջ Արմեն Ավակյան կա աչից տարբերակ կա ձախից տարբերակ Ավակյան, Սարդարյան, նորից Ավակյան ու չի հարվածում այստեղ Ավակյանը Մանուկյանն է անում դա ու կրկնապատկում Վիլյարեալի առավելությունը արդեն 2-0 դարձելով հանդիպան հաշիվը Կարո Մանուկյան 2-0 դուբլ Մանուկյանից արդեն այս խաղում ու հիմա Գլադբախը հայտվում է իսկապես շատ ծանր իրավիճակում երկու գնդակ պետք է առնվազն ետ բերել այս հանդիպան հաշիվը վերականգնելու համար ինչը այնքան էլ հեշտ չի լինելու Մարտիրոսյան հիմա Ուլուխանյանն է խլում կատարում բայց մի փոքր հեռու թողեց գնդակ ու Պապիկյանը հաստրեց այստեղ հեռացնել ոտքով գնդակը Մարտիրոսյան հիմա էլ ռիսկ է դիմում Մարտիրոսյանը բայց այստեղ կարող էին ինքնագոլի հեղինակ դառնալ հիմա էլ Բորուսիայի ֆուտբոլիստները հաստրեց Պապիկյանը ամեն դեպքում հեռացնել գնդակը Մարտիրոսյան ուղարկում է գնդակը Մարկարյանին ու դեպի ավելի աճ փոխանցում հետևեց Խաչատրյանն է այստեղ բայց փակեց այստեղ գնդակի ճանապարհը Բեգոյանը ու խաղը ձեռքով այս իրավիճակում այո իսկապես շատ լավ է Մանուկյանը հարձակման կրակագծում նրան լրջորեն ցանկացած մրցակից պետք է վերահսկի այո չստացվեցին առաջին մի քանի հարվածները դիպուկ բայց խնդրեմ երկու հնարավորություն ունեցավ Դրանից հետո Մանուկյանը երկուսը էլ ավարտեց գոլով ու հիմա Վիլյարեալը նորից շարժվում է առաջ Սարդարյանն է զարգացնում արագություն աչի եզրով կա Ավակյանի կա Բեգոյանի տարբերակը այստեղ դեպի կենտրոն փոխանցում Ավակյան ու գնդակը դարպասում է չդիպավ կարծես Մանուկյանը այո Ավակյանը դարձավ այս իրավիճակում էլ գոլի հեղինակ 3-0 Արմեն Ավակյան 3-0 հիմա էլ Ավակյանի հարվածը դիպուկ ստացվեց ու արդեն խոշոր է դարձնում Վիլյարեալը հանդիպան հաշիվը իսկապես Մանուկյանը նույնիսկ չհասցրեց դիպչել գնդակին այնպիսի ուժգնությամբ ստացվեց Ավակյանի կատարած հարված ու այս իրավիճակում Պապիկյանը ոչինչ չհասցրեց անել 3-0 սա արդեն մեծ քայլ է 3 միավորի համար Ավակյան կա փոխանցում ու Մարտիրոսյանն է հիմա էլ հեռացնում գնդակը Բեգոյանի մոտ վերադարձավ այն դեպի Սարդարյան ու չհասցրեց այստեղ էլ հարվածել Գագի Սարդարյանը Ես իսկ նետի Մյունխեն Գլադբախը Մանուչարյան արդեն Համբարձումյանին շրջանցել չստացվեց Ավակյան
Լավ էր մտածված ամեն ինչ ու այստեղ երկու դեպքում էլ կարծես Մարտիրոսյանը կանգնեց գնդակի ճանապարհին, խաղարկում են գնդակը Վիլյարեալի ֆուտբոլիստները Արմեն Ավագյան, Սարդարյան, նորից Ավագյան, բայց ուժեղ ստացվեց մի փոքր փոխանցումը, չնայած Բեգոյանը հասավ գնդակին ու այն պայեց դաշտի սահմաններում, լավն էր դեպի Սարդարյան ուղղված այս փոխանցումը ամեն դեպքում առայժմ չեն արվածում Վիլյարեալի ֆուտբոլիստները, անդադար խաղարկում են գնդակը բայց որքան գեղեցիկ են անում դա դաշտի միջին հատվածում իսկ հիմա Սարդարյանի փոխանցումը չանցավ ու Ղազարյանն է սկսում Մյունխեն Գլադբախի արագ գրով Մարքանյան կա Խաչատրյանի տարբերակ ուղարկեց գնդակը թիմի ավակի ուղղությամբ բայց արդեն հասցրեցին նահանջել ու վերադասավորվել Վիլյարեալի պաշտպանները դանդաղ է այո Մյունխեն Գլադբախի հակագրով իսկ հիմա փոխարենը Վիլյարեալը նետվում է առաջ Կարո Մանուկյան շատ լավ փոխանցում Բեգոյանին ու 4 գնդակը նույնպես դարպասում է 4-0 Վիգեն Բեգոյան 4-0 ինչ է կատարվում հիմա Մյունխեն Գլադբախի դարպասի ուղղությամբ Վիլյարեալը մի քանի րոպեվա ընթացքում արդեն 4 գնդակ ուղարկեց մրցակցի դարպաս ու սա լավ եկեք չտապենք բայց իհարկե 3 միավորին արժանանալու համար շատ մեծ քայլ է դեռ առաջի կեսն այդ իսկ պատճառով չեմ ուզում արդեն իսկ արձանագրել Վիլյարեալի հաղթանակը բայց պատկերացնենք որ այսպեսի խաղով իհարկե Գլադբախը կխփի 4 գնդակ ու բաց չի թողնի մի փոքր անհավանական է բայց իհարկե ամեն ինչ հնարավոր է տեղի ունենա երկրորդ խաղակեսում առայժմ հանդիպման սցենարը այսպես ասենք ընթանում է Վիլյարեալի տրամադրության ներքո Սևակ Մանուչարյան լավն էր փոխանցումը Խաչատրյանում մեկը ստացվում է ամեն դեպքում այո Մյունխեն Գլադբախը հենց այս րոպեի դրությամբ մեկ գնդակ ետ բերեց Արմեն Խաչատրյան 4-1 այո կարողացավ ամեն դեպքում առաջի կեսում առնվազն մեկ գնդակ ետ բերել Մյունխեն Գլադբախը ու սա իհարկե գուցե այս ամենը տա հնարավորություն թիմին մի փոքր ավելի ակտիվանալու իհարկե 4 գնդակից հետո մեկ գնդակ ետ բերելը ոչինչ դեռ չի նշանակում բայց կարող է այդ ամենը իհարկե Մյունխեն Գլադբախի մոտ ավելի հաջող հանդիպում շարունակելու նոր սկիզբ լինի հիմա Մարկարյանն է գնդակով կամ Մանուչարյանի տարբերակ ուղարկեց գնդակը Խաչատրյանի ուղղությամբ ու Խաչատրյանը ուղարկում է Ղազարյանին գնդակը տեսնենք այս գրով ինչ է տալու Մյունխեն Գլադբախի Ռաֆայել Ղազարյան կա փոխանցումը Մարկարյան բայց այստեղ արդեն Մարկարյանի փոխանցումը չանցավ ու նորից Վիլյարեալը շարժվում է առաջ Վիգեն Բեգոյանն է գնդակով թողեց գնդակը Ավագյանին գուցե փորձի Ավագյանը արված ու Պապիկյանը ետ մղեց գնդակը այստեղ էլ Մարտիրոսյանը հասցրեց հեռացնել այն դաշտի սահմաններից դուրս այո տեսեք որքան վտանգավոր են ստացվում Վիլյարեալի հակագրողները անկյունային է խաղարկված է Ավագյանն է գնդակով թողեց Սարդարյանին լավ էր մտածել այստեղ Սարդարյանը բայց գնդակը Ուլուխանյանին չհասավ ու հիմա նետվում է առաջ Մանուչարյանը լավ էր մտածված այս ամենը հիմա էլ չգնաց միջև վերջ այս գնդակի հետևից Մարկարյանը ու նորից գնդակը Վիլյարեալի ֆուտբոլիստների մոտ է Ավագյան Ուլուխանյանին թողեց ու շարժվում է առաջ այո 5 գնդակ ունեցանք արդեն առաջի խաղակեսում եւ դեռ խաղակեսի ավարտին էլ 5 րոպե խաղաժամանակ կա իհարկե գոլարատության տեսանկյունից սա կարելի է շատ հաջող հանդիպման շարքերում դասել հիմա էլ Ավագյանը գերազանց է գործում Սարդարյան այստեղ չդիպավ գնդակին բայց ինչ գործը ամեն դեպքում Մարտիրոսյանը արեց թույլ չտվեց Սարդարյանին լավ ընդունել գնդակը մոտենալով նրան ու հիմա արդեն Մյունխեն Գլադբախը շարժվում է առաջ հիմա էլ Մանուչարյանի փոխանցումը անհաջող ստացվեց ու հեռացեցին գնդակը Վիլյարեալի ֆուտբոլիստները Եզրային նետում խաղարկեց Թորոսյանը Ղազարյանի հետ լավն էր Ղազարյանի փոխանցումը Մարկարյան շատ հաջող գրոհի տեղափոխությունը դեպի աջ հարված ենք նույնիսկ տեսնում այստեղ բայց բարձր է ստացվում հիմա էլ Անդրանիկ Բարսեղյանի կատարած հարված ու
Հարված Վիլյարեալի դարպասից խաղարկում են գնդակը Վիլյարեալի ֆուտբոլիստները լավներ Ուլուխանյանի փոխանցումը դեպի Սարդարյանը ու տեսնենք հիմա ինչ որոշում է կայացնելու Սարդարյանը բարձից դեպի Տուգանային հրապարակ հիմա էլ Բարսեղյանը հաստրեց նահանջելու հեռացնել գնդակը տեսնենք այս անկյուրայինը ինչի կվերացի Վիլյարեալ այո ստանդարտները Վիլյարեալը շատ հաջող է իրականացնում Տեսնենք Արմեն Ավագյանն է կրկին գնդակի մոտ ուղարկեց Բեգոյանին գնդակը Բեգոյանն էլ հարվածեց ու հիմա Պապիկյանը մի փոքր բարդ երբ փողեց այս գնդակը իհարկե հասկանալի կերպով Սարդարյան գեղեցիկ գործողություն էր իհարկե հասկանալի է փակ է Պապիկյանի տեսադաշտը Բեգոյանի հարվածի ժամանակ այդ իսկ պատճառով մի փոքր դժվար եղավ կողմնորոշվել բայց ամեն դեպքում գնդակը ցանցում չհայտնվեց հիմա էլ սխալ Վիլյարեալի ֆուտբոլիստների կողմից Մանուչարյան ու այստեղ Զատիկյանն է հաջող պաշտպանում թույլ չտալով Մանուչարյանի փոխանցումը անցնի իրենից Բեգոյան հաջող խլում էր ու Բեգոյանը ձախ եզրով հիմա էլ զարգացնում է արագություն դեպի Ուլուխանյանը կա Սարդարյանը կա փոխանցում ու հիմա էլ չի ստացվում Վիլյարեալի Ավագի հարվածը այո մի փոքր շեղությամբ ստացվեց այստեղ Սարդարյանի հարվածը եթե հերավոր անկյուն ուղարկեց գնդակ ապա Պապիկյանը ոչ մի շանս չէր ունենա այս իրավիճակում հեռացնելու գնդակը բայց Չնստեց ամեն դեպքում գնդակը Սարդարյանի ոտքին այս իրավիճակում չնստեց Արմեն Ավագյանը նորից խաղարկում Ուլուխանյանի հետ դեպի Մանուկյանն էլ ավելացեց գնդակի ընթացքը դեպի Բեգոյանը բայց Բեգոյանի այս կատարած փոխանցումը չանցավ Ուլուխանյան դուրս էր եկել այո գնդակը դաշտի սահմաններից եզից կնետեն Մյունխեն-Գլադբախի ֆուտբոլիստները Ռաֆայել Ղազարյան նորից Ուլուխանյանն է հեռացնում գնդակը նորից եզրային ներդում կտեսնենք այո եթե հաղթում է այսօր Վիլյարեալ ու հաստակում է հերթական 3 միավոր ապա հավասարվում է առաջատար Ատլետիկոին բայց դեռ հիշեցնեմ որ Ատլետիկոն հավասար արդյունքի դեպքում իհարկե երկու հանդիպում պակաս է անցկացրել եւ դրանք պետք է լրացնի Ատլետիկո Երևանը ամեն դեպքում Վիլյարեալը հաղթանակի դեպքում կշրջանցի Աջափնյակին ու կհավասարվի նոր Ատլետիկո Երևանին եւ կսպասի Ատլետիկոյի հանդիպանը իսկ մրցաշարային աղյուսակում պատկերը հետեւյալն է Ատլետիկո Երևանը 28 միավորով առաջատարն է Աջափնյակը 27 միավորով երկրորդ հորիզոնականում է Վիլյարեալն ու Սելտան ունեն 25-ական միավորներ եւ գտնվում են համապատասխանաբար 3-րդ եւ 4-րդ հորիզոնականներում բացառությամբ այն ամենի որ Վիլյարեալը երկու հանդիպում քիչ է անցկացրել Սելտայի նկատմամբ այս ստանդարտի խաղարկումը տեսնենք հեռացեցին գնդակը Վիլյարեալի ֆուտբոլիստները բայց հակագրող կազմակերպել չստացվեց ու տեսեք Սելտայի թիկունքում գտնվում է Էվերտոնը 24 միավորով Բորուսիա Մյունխեն-Գլադբախի հետ հավասար միավորներ ունեն 5-րդ եւ 6-րդ հորիզոնականում են ու Արաքսը 22 միավորով գտնվում են 7-րդ հորիզոնականում ահա տեսեք ընդամենը 6 միավոր է բաժանում առաջինից մինչեւ 7-րդ հորիզոնականը տեքս զբաղեցած թիմերին միանց հասնելու գործում այս ամենը իհարկե խոսում է միայն պայքարի մասին ինչպեսի պայքար է ընթանում ու արդեն ինքներդ էլ տեսնում եք որ 6 միավոր ու դեռ 5 տուր առնվազն թիմերը ունեն անցկացնելու 5 հանդիպում խմբային փուլին ինչ ավարտը 17 տուրից է բաղկացած խմբային փուլը որից հետո արդեն կմեկտարկի փլեյոֆը էլ ավելի հետաքրքիր փլեյոֆ ենք տեսնելու հիմա Պապիկյանը հեռացեց գնդակը իհարկե փլեյոֆում արդեն պայքարը այլ կերպ է ընթանալու դրա մասին խոսեմ երկրորդ կեսում թե ինչպես է անցկացվելու փլեյոֆը Winter Cup մրցաշարի հիմա խաղարկում են եզրային նետումը Վիլյարեալի ֆուտբոլիստները Կարո Մանուկյան դեպի Բեգոյանը լավն էր այս խաղարկումը Բեգոյանը մնաց գնդակով տեսնենք ինչ գրոյի շարունակություն կտա եկավ գնդակը Մանուկյանի մոտ Կարո Մանուկյան հարված ու հետրիկ Մանուկյանից այս խաղում հանդիպման հաշիվը Մանուկյանը դարձրեց 5-1 ու առաջի խաղակեսը հենց այստեղ էլ ավարտվում է կարճ դադար որից հետո կշարունակենք Սերի ֆուտբոլասաները մեկտարկում եմ Winter Cup-ի հերթական տուրի հանդիպման
Villarreal ընդեմ Borussia Mönchengladbach-ի երկրորդ խաղակես առաջի կեսից հետո ունենք արդեն խաղադաշտում խփված 6 գնդակ 5-1 հաշվով հաղթում է Villarreal-ը Mönchengladbach-ին Մանուկյանը դարձավ իր առաջի խաղում hat-trick-ի հեղինակ Villarreal-ի կազմում մեկական անգամ էլ աչքի ընկան Արմեն Ավագյանն ու Վիգեն Բեգոյանը իսկ Mönchengladbach-ի առայժմ միակ գնդակը խփել է հենց թիմի ավագ Արմեն Խաչատրյանը 4-0 հաշվի պայմաններում Խաչատրյանը գրավեց մրցակցի դարպաս ու կրճատեց հաշիվը, բայց հետո արդեն հանդիպան առաջի խաղակեսի վերջին րոպեին Մանուկյանը ևս մեկ գոլ գրանցեց իր անվան դիմաց ու թիմերը գնացին 5-1 հաշվի առկայության պայմաններում ընդմիջման։ Տեսնենք երկրորդ կեսում ինչպիսի ֆուտբոլ կմատուցեն մեզ։ Մանուկյան լավ հնարք կիրառեց այստեղ Մանուկյանը, բայց հեռու թողեց այս իրավիճակում գնդակը։ Եկեք նորից ծանոթանանք մրցող թիմերի հայտարարությունների հետ Villarreal-ից սկսենք դարպասը պաշտպանում է Արա Ջուլակյանը համար 1, Հակոբ Համբարձումյան համար 2, Արմեն Ավագյան համար 6, Գագիկ Սարդարյան համար 10, Գևորգ Հովհաննիսյան համար 11, Արման Խաչատրյան համար 12, Վլադիմիր Ուլուխանյան համար 20, Հարություն Զատիկյան համար 22, Վիգեն Բեգոյան համար 77 եւ Կարո Մանուկյան համար 99։ Mönchengladbach դարպասը պաշտպանում է Մանվել Պապիկյանը համար 1, Արմեն Մարտիրոսյան 3, Հարություն Թորոսյան 4, Ռոբերտ Մարության 5, Սևակ Մանուչյան 9, Արմեն Խաչատրյան համար 10, Ռաֆայել Ղազարյան համար 11, Կարո Սեմիզյան համար 44 եւ Անդրանիկ Վարսեղյան համար 49։ Խաղարկում է ստանդարտը Villarreal-ի ֆուտբոլիստները Ավագյանն են տունել գնդակ ու շարժվում առաջ թողեց Սարդարյանին բայց այստեղ Մարտիրոսյանին շրջանցել այս իրավիճակում չստացվեց եզրից կնետեն Villarreal-ի ֆուտբոլիստները Սարդարյան խաղարկում Ավագյանի հետ ու այստեղ նորից Մարտիրոսյանն է համար պայքար մղում Սարդարյանի դեմ եւ կարողացավ հեռացնել գնդակը չնայած այն կրկին կլինի Villarreal-ինը այո իսկապես շատ հաջող առաջին կես անցկացրեց Villarreal-ը հատկապես Մանուկյանը Ավագյանն էլ փայլեց իր գործողություններով իհարկե նա երկու դրվագում հասցեագրեց գնդակը Մանուկյանին հետո մեկ անգամ էլ ինքը աչքի ընկավ գոլով ու երկրորդ կեսում պետք է իհարկե փորձի այս իրավիճակը առնվազն կրճատելու Mönchengladbach-ը Մանուչարյանը հիմա կարող էր փոխանցել չարեց դա բայց մնաց գնդակով Մանուչարյանը իսկ հարվածը շեղությամբ ստացվեց լինենք անկեղծ այս անցումից հետո պետք էր գրավել դարպասը Մանուչարյանը ու գոնը մեկ գնդակ այս րոպեն ետ բերել իհարկե լավ հնարք իրարեց ցույց տվեց փոխանցում բայց շարեց դա ու անդադական խաղի շնորհիվ կարողացավ շրջանցել երկու մրցակցի բայց հարվածը Մանուչարյանին չստացվեց հիմա էլ Ջուլակյանը մի փոքր անհաջող փոխանցում կատարեց ու այն կրկին Mönchengladbach-ի մոտ է Մանուչարյան դարպասաձողը հիմա էլ փրկում Villarreal-ին երկրորդ շանսը երկրորդ խաղակեսում Սևակ Մանուչարյանի բայց առայժմ գնդակը չի այտվում ցանցումները հարվածներից հետո ամեն դեպքում անկյունային վաստակեցին Mönchengladbach-ի ֆուտբոլիստները այս իրավիճակում Խաչատրյանն է պատրաստվում իրացնելու անկյունայինը բարձից փոխանցում ենք տեսնում հեռացված է գնդակը Ավագյանն է լիջեցրեց ու հիմա Villarreal-ը կարող է նետվել առաջ Սարդարյան լավ խաղարկում էր լավ գրոյ տեղափոխություն դեպի Հովհաննիսյանը անցավ գնդակը այստեղ Հովհաննիսյանի ուղղությամբ կա թիկունքից Ավագյանը տեսնենք գրոյին չի կվերացեն Villarreal-ի ֆուտբոլիստները Ավագյան բարձից Մանուկյանին լավ թողեց Մանուկյանն էլ Սարդարյանին բայց չի ստացվում Սարդարյանի հարված ինչ գեղեցիկ խաղարկում տեսանք փայլեց այստեղ Մանուկյանի փոխանցմամբ իսկապես շատ բարդ իրավիճակում կատարեց փոխանցում բայց Սարդարյանի հարվածը դիպուկ չստացվեց այս իրավիճակում Զատիկյանն է գնդակով թողեց Ուլուխանյանին ու դեպի Ավագյանը փոխանցում այո դաշտի միջին հատվածում շատ լավ է իրեն զգում Ավագյանը անդադար խաղարկում է գնդակ ու փնտրում է ելքեր դեպի մրցակցի դարպասը տանող Ուլուխանյան Համբարձումյան գեղեցիկ փոխանցում տեսանք Համբարձումյանից դեպի Ավագյան ու տեսնենք Ավագյանը ինչ գրոյ շարունակություն կտա լավն էր փոխանցումը Հովհաննիսյան այստեղ փորձեց կրունկով թողնել գնդակը Համբարձումյանին բայց փոխանցումը հաջող չստացվեց
Մանուկյան Սարդարյան Արմեն Ավակյան, բայց Ղազարյանը ավելի շուտ հասավ գնդակին ու սկսում է Մյունխեն-Գլադբախի հակագրոններից մեկը, իսկ այստեղ արդեն խախտեց խաղի կանոնները Ուլուխանյանը։ Եթե ստացվեր Ղազարյանի անցումը Ուլուխանյանից, ապա բավական վտանգավոր է լինում Վիլյարեալի դարպասի ուղղությամբ, արդեն եթե չեմ սխալվում, 2 պաշտպաններ են մնացել Վիլյարեալի թիկունքում ու 3 ֆուտբոլիստով, այսպես ասենք, Գլադբախը շարժվում էր առաջ, Ղազարյանն էլ գնդակով էր, իհարկե չեն կարող ասել ինչ ավարտ կունենար այդ գրոհը, բայց Ուլուխանյանը գիտակցված խաղման գնաց ու արդարացված էր նրա կատարած այս խաղումը, այո, ամենայն դեպս բավական մեծ վտանգից ձեռք բերեց իր թիմին, հիմա տեսնենք այս ստանդարտի խաղարկումը ինչ կտա Գլադբախին կա մրցավարի Սուլիչը հարված ենք տեսնում Մարկարյանի ծանրադարձ տեղի ունեցավ ու գնդակը դուրս եկավ դաշտի սահմաններից անկյունային հիմա էլ կիրասնի Մյունխեն-Գլադբախը կա փոխանցումը Ռաֆայել Ղազարյան գնդակը դարպասում է 5-2 Դիտեց մրցավարը դրվագի կրկնապատկել ու Ղազարյանի խփած գնդակը արձանագրված չէ, այո, կար խաղի կանոնների խախտում, հենց Ղազարյանի կողմից Մանուկյանի դեմ պայքարում ու այդ հպումը բավարար էր, որպեսզի նրա խփած գնդակը չարձանագրվի, հաշիվը մնում է անփոփոխ։ Համբարձումյան լավն էր փոխանցումը, բայց այստեղ Մարտիրոսյանն ավելի շուտ արձագանքեց գնդակից, Սևակ Մանուչարյան կրունկով դեպի Մարտիրոսյանը և հիմա էլ Ուլուխանյանն է հասցնում այստեղ հեռացնել գնդակը։ Մարկարյան թողեց Մարտիրոսյանին ու այստեղ պրեսինգի շտորիկ նորից գնդակը խլում են Վիլյարեալի ֆուտբոլիստները, Մանուկյան լավն էր խաղարկումը, Կարո Մանուկյան գերազանց փոխանցում, Ավակյան պետք է հարվածել, այդպես էլ արեց Ավակյանը, բայց փրկեց այստեղ Պապիկյանը չի ավարտվել Վիլյարեալի գրոհը, Մանուկյան հիմա նորից Պապիկյանն է փրկում, բայց արդեն Սարդարյանի փոխանցումն էլ չանցավ, Ավակյան նորից դեպի Մանուկյանը, Սարդարյան բավական հանգիստ են խաղարկում Վիլյարեալի ֆուտբոլիստները գնդակը մրցակցի Տուգանային հրապարակում ու հիմա Հովհաննիսյանը կարող էր իր առաջին գնդակը խփել այս խաղում, բայց մի փոքր շեղությամբ ընթացավ գնդակը ու հարված կլինի Մյունխեն-Գլադբախի դարպասից, այո, ուներ շանս հիմա էլ Գևորգ Հովհաննիսյանը խփելու իր առաջին գնդակը այս խաղում, բայց չստացվեց։ Թորոսյան խաղարկեցին գնդակը Գլադբախի ֆուտբոլիստները Մարկարյան ու գրոհ են ասում Մյունխեն-Գլադբախը, տեսնենք այս գրոհը ինչ է տալու, բայց միանգամից մի քանի մրցակցի շրջափակման մեջ հայտնվեց Դավիթ Մարկարյանն ու կորցրեց այստեղ գնդակը Ուլուխանյան ուղարկեց գնդակը Ավակյանին, Ավակյանն էլ դեպի Սարդարյանը, բայց այստեղ Սարդարյանի փոխանցման ճանապարհը փակվեց։ Ավակյան, այստեղ նորից սիրեց գնդակին Արմեն Ավակյան ու դեպի հետ փոխանցում։ Այո, նորից խորքից է սկսում Վիլյարեալը։ Ուլուխանյան դեպի Հովհաննիսյանը, այո, այսպես անդադար խաղարկումներ կարող ենք տեսնել մենք
Villarreal-ի ֆուտբոլիստների կատարման, բայց իհարկե դա միայն ու միայն ձեռնտու է Villarreal-ին Մանուչարյան հիմա էլ չանցավ այս փոխանցումը, իհարկե պետք է շտապի Գլադբախը Villarreal-ը պարզապես կարող է այսպես անդադար անթիվ փոխանցումներ կատարել մեկը մյուսին, իսկ դա իհարկե նրան միավորից չի զրկի, եթե այսպես ասենք կարողանա դիել գնդակին Villarreal-ը այսքան առավելությամբ հիմա էլ Սարդարյանը հարվածեց ու ամեն դեպքում Պապիկյանը այստեղ շեղեց գնդակի ուղղությունը, անկյունային հարվածք իրացրի Villarreal-ը այս իսկ այ Մյունխեն-Գլադբախը պետք է իհարկե փորձի այս սուղ ժամանակահատվածում որքան հնարավոր է կրճատել հաշվի տարբերությունը, այսպես ասենք չասել փրկել այս հանդիպումը, որովհետև դա շատ այլ ժանրից կլինի արդեն խփել 13 րոպեի ընթացքում 4 գնդակ ու բաց թողնել Villarreal-ի դեմ խաղում, իհարկե այնքան էլ չէ, հիմա Ավակյանն է գնդակի մոտ, տեսնում ենք փոխանցում, Սարդարյան գեղեցիկ հարված էր, բայց բարձր ստացվեց Սարդարյանի կատարած այս շրջադարձ հարված ու գնդակը դուրս եկավ դաշտի սահմաններից, եթե հայտնվեր գնդակը դարպասում իսկապես շքեղ գոլ կտեսնեինք Villarreal-ի ավակից Պապիկյան, լավ փոխանցում կարող է ստացվել այստեղ Պապիկյանից, եթե իհարկե որևէ մեկը հասներ ու գրոյի շարունակություն տար Մյունխեն-Գլադբախի ֆուտբոլիստներից, բայց գնդակը արագորեն խլեցին Villarreal-ի ֆուտբոլիստները ու սկսում են հերթական գրոհներից մեկը Արմեն Ավակյան, հիմա էլ Ավակյանի փոխանցումը չանցավ Խաչատրյան ու հիմա գուցե Գլադբախի մոտ որևէ բան ստացվի Բարսեղյան դեպի Ղազարյանը խաղարկում են առայժմ գնդակը Մյունխեն-Գլադբախի ֆուտբոլիստները, բայց այստեղ Ավակյանը հաջող խլում կարողացավ կատարել, հետո էլ երկրորդ դրվագում արդեն իսկ հաղթեց խաղի կանոնները Մարկոյանի դեմ պայքարում ու գնդակը կլինի Մյունխեն-Գլադբախի ֆուտբոլիստերինը Մարտիրոսյան թողեց Մարկոյանի փոխանցումն դեպի Մանուչարյանը հաջող էր, բայց այստեղ ծափարություններ Համբարձումյանին շատ լավ պաշտպանվեց այս իրավիճակում ու չթողեց Մանուչարյանը այդպես հեշտությամբ շրջանցի իրեն, հիմա անկյունային խաղարկի Գլադբախը Խաչատրյան կա փոխանցում ու այստեղ հեռացեցին գնդակը Villarreal-ի ֆուտբոլիստները եւս մեկ անկյունային արդեն հակառակ եզրից կտեսնենք Ղազարյան կա փոխանցում հիմա էլ Սարդարյանն է փակում գնդակի ճանապարհը ու եթե ստացվեր Ավակյանի փոխանցումը ապա բավական վտանգավոր հակագրոհ էր արդեն անցել Villarreal-ը հիմա եւս մեկ փոխանցում Ավակյանից, բայց Թորոսյանը կանգնեց գնդակի ճանապարհին ու թույլ չտվեց գնդակը անցնի իրենից Համբարձումյան լավ պաշտպանվեց այս իրավիճակում Մանուկյանն էլ պահեց գնդակը դաշտի սահմաններում ու փորձում է Villarreal-ը եւս մեկ գրոհ սկսել բայց այստեղ Սարդարյանի փոխանցումը չանցավ Մանուչարյան Մարկոյանն է ուղարկում գնդակը դեպի ձախ Մարտիրոսյան Խաչատրյան լավ էր մտածված, բայց չհասավ գնդակը Մարկոյանին ու Լուխանյանը հեռացեց չնայած Villarreal-ի ֆուտբոլիստերի մոտ գրոհ սկսել այս իրավիճակում չստացվեց, իսկ Գլադբախի գրոհը ոչնչով չավարտվեց, ոչ մի արդյունք չտվեց այս իրավիճակում Հովհաննիսյան գեղեցիկ էր, բայց Բարսեղյանը հեռացնում է գնդակ ու եզից ընդամենը կնետեն հիմա Villarreal-ի ֆուտբոլիստները Զատիկյանն է կատարում եզրային նետում Արմեն Ավակյան այստեղ խլեցին Գլադբախի ֆուտբոլիստները գնդակը Ղազարյան լավն էր փոխանցումը Խաչատրյան ու եթե հասներ այս փոխանցումը ապա ոչինչ չէր մնա քանց Մանուչարյանին գրավել դարպաս այս իրավիճակում իհարկե բայց հասցրեցին փակել նաև Խաչատրյանի փոխանցման ճանապարհը ու հիմա արդեն Villarreal-ը շարժվում է առաջ Համբարձումյան Մանուկյան Ավակյան դեռ թողեց Ավակյանը գնդակի իրենից ու հենց Ավակյանից էլ դուրս եկավ այն դաշտի սահմաններից այո
Հարված կլինի Մյունխեն-Գլադբախի դարպասից Ռաֆայել Ղազարյան Դեպի Մանուչյանը փոխանցում բայց Ուլուխանյանը կհասնի արդյոք այս գնդակին ոչ ամեն դեպքում անկյունային վաստակեց Բորիսյանն այս իրավիճակում ու տեսնենք այս անգամ արդեն ստանդարտ ինչ կտա Մյունխեն-Գլադբախին Խաչատրյանն է գնդակի մոտ թիմի ավակը Բարձից փոխանցում Մարտիրոսյանն էլ պայքարեց Զատիկյանի հետ երկրորդ հարկում, բայց երկրորդ դրվագում հեռացեց Զատիկյանը գնդակը, եթե առաջին դրվագում թույլ չտվեց Մարտիրոսյանի հարվածը ստացվի, հիմա արդեն պարզապես հեռացեց ու շատ ճիշտ վարվեց Զատիկյանը այս իրավիճակում, կա փոխանցում, այստեղ էլ դիպավ գնդակը Ավագյանին ու դուրս եկավ դաշտի սահմաններից Արքադյան կա փոխանցում, բայց ուղիղ Ջուլիակյանի ձեռքերի մեջ հայտնվեց գնդակը ու եթե նկատեր այստեղ Ջուլիակյանը Մանուկյանի առաջխաղացումը, ապա բավական արագ հակագրով էր անցնելու արդեն Վիլյարեալը Խաղարկում են ստանդարտում Տեղին Սուզանավի ֆուտբոլիստները Համբարձումյան, Ուլուխանյան Արմեն Ավագյան ընդունեց գնդակը ու շարժվում է առաջ ունի տարածություն իր առջև Ավագյանը լավ է նկատել Մանուկյանին, բայց այստեղ գնդակը չհասավ կարող Մանուկյանին Թորոսյան հիմա էլ խլում կատարեց Վիլյարեալը հենց Բորուսիայի Տուգանայինի մատույցներում Ավագյան գեղեցիկ փոխանցում, բայց Սարդարյանի մոտ չստացվեց կրկին չեմ կարող ասել սա հարվածի փորձ էր թե փոխանցում դեպի Մանուկյանը, բայց երկու գործողություններ իհարկե նույն ավարտը ունենար, որը կատարեց Սարդարյանը իհարկե չստացվեց այստեղ։ Եթե ստացվեր հարվածը Սարդարյանի դիպուկ, ապա կարող էին դարպասի գրավում տեսնել Բարսեղյան։ Ղազարյանն է ուղարկում գնդակ, այստեղ Ուլուխանյանն է պայքարում Ղազարյանի դեմ, բայց մնաց գնդակով Ռաֆայել Ղազարյանը, իսկ արդեն Ավագյանը խախտեց խաղի կանոնները։ Արագորեն խաղարկում է Բորուսյան գնդակը, Ղազարյան Խաչատրյան այստեղ եթե տաներ գնդակը Խաչատրյանի իր հետ, ապա կհայտնվեր հարվածային դիրքում, հեռացեցին գնդակը Վիլյարեալի ֆուտբոլիստները ու հիմա արագ հակագրոհի կարող են անցնել, բայց դանդաղեց այստեղ արդեն Վիլյարեալի հակագրոհը, Ավագյանը հիմա կատարեց փոխանցում դեպի Սարդարյանը, կա Մանուկյանի տարբերակը բայց դեպի Համբարձումյանը փոխանցում Բեգոյան հարված ուշեղությամբ ստացվեց, ահա տեսեք ինչ աշխատանք է կատարում Մանուկյանը խաղադաշտում, նրան անմիջապես հսկողության տակ առան ու նա թողեց գնդակը այս իրավիճակում Բեգոյանին, որպեսզի խաղընկերը կատարի հարված, Բեգոյանն էլ միայնակ էր, բայց հարվածը դիպուկ չստացվեց այստեղ հիմա արդեն գրոհ Մյունխեն-Գլադբախից, բայց նորից ոչնչով չավարտվեց այս գրոհը, այո առայժմ առաջին կեսում գրանցված արդյունքը անփոփոխ է Թիմերը երկրորդ խաղակեսում գոլով աչքի չեն ընկել 5 րոպեից մի փոքր ավելի քիչ է մնացել հանդիպման ավարտին, այստեղ էլ Ավագյանի փոխանցումը մի փոքր ուժեղ ստացվեց ու նորից հարված կլինի Բորուսիայի դարպասից արագորեն կրկին խաղարկում է Բորուսյան գնդակը Մանուչյան դեպի Բարսեղյանը հասավ գնդակին Բարսեղյանը կրկին Մանուչյան ու կա ձախից տարբերակ, բայց շատ լավ նկատեց Խաչատրյանին Խաչատրյանն էլ դեպի Մարկայանը արդյոք հարված կտեսնենք, թե ոչ դանում է Ղազարյանը, բայց Ջուլակյանը այստեղ հեռացեց գնդակը, իսկ ինչու Խաչատրյանը չհարվածեց իհարկե ոչ ոք չէր խանգարում Խաչատրյանին հարված կատարելուն, ճիշտ է թիկունքով էր դեպի մրցակցի դարպասը ու չէր տեսնում թիկունքում ինչ է կատարվում, բայց եթե խաղանկերները հուշ էին Խաչատրյանին, որ միայնակ է, ապա կարող էր այստեղ արդյունավետ գործողության պաշտպանել Խաչատրյանը, իսկ հիմա փոխարենը Վիլյարեալը շարժվում է առաջ Մանուկյան ու պոկեր Մանուկյանից արդեն այս խաղում Կարո Մանուկյան 6-1 դարձավ հանդիպան հաշիվը 4 գնդակը Մանուկյանի արդեն այս խաղում ու նա հենց առաջին խաղում իսկապես շատ արդյունավետ կերպով հանդես եկավ
Հիմա տեսնեք ինչ պատահեց Ղազարյանին։ Ամեն ինչ կարգին է Ղազարյանի հետ, իհարկե հուսանք լուրջ ոչինչ տեղի չի ունենա, համենայն դեպս նա դեռ մնաց խաղադաշտում ու կշարունակի այս հանդիպման վերջի րոպեները, իհարկե պետք է շարունակել, քանի որ Բորուսյան չունի փոխարին հնարավորություն։ Սարդարյան ընդգծված փոխանցում դեպի Ավագյանը, Ավագյանն էլ Մանուկյանին է ուղարկում գնդակու, հիմա արդեն ստացվեց Մանուկյանի մոտ հրաշքով այս իրավիճակում գնդակը չհայտնվեց դարպասում Մանուկյանի հարվածից հետո, բայց որքան արագ անցավ Վիլյարեալ այս գրոհին, 3-2 փոխանցում ու Մանուկյանը արդեն հարվածային դիրքում էր։ Ուլուխանյան հիմա էլ մաքուր գործեց Ուլուխանյանը, թողեց Սարդարյանին դեպի Ավագյանը, փոխանցում Սարդարյանից տեսանք Արմեն Ավագյան հարված ու գնդակը այո հայտնվում է դարպասում, հիմա էլ Ավագյանն է դառնում գոլի հեղինակ։ Արմեն Ավագյան 7-1 րոպե մնաց մինչ հանդիպման ավարտը ու տեսնենք այս վերջին րոպեն ինչ կտա թիմերին շատ լավ հարված կատարեց իսկապես Ավագյանը ու ոչ մի շանս չտվեց այս իրավիճակում Պապիկյանին Խաչատրյան Համբարձումյան լավ է նկատել Կարո Մանուկյանին, բայց փոխանցումը մի փոքր ուժ է ստացվեց այս իրավիճակում։ Պապիկյանը հեռացված է գնդակը։ Ու նորից տեսեք դաշտի միջին հատվածից սկսած Վիլյարեալը տիրում է գնդակին։ Բեգոյան լավ է մտածված այս կոմբինացիան, բայց Բեգոյանի փոխանցումը ուղիղ Պապիկյանի ձեռքերի մեջ հայտնվեց, երկար փոխանցում ենք տեսնում դարպասապայից դեպի Մանուչարյան ու տեսեք հիմա էլ Արմեն Ավագյանն է մաքուր գործում։ Թողեց Ավագյանը գնդակը Ուլուխանյանին, նորից Ավագյան, Բեգոյան, լավ փոխանցում Մանուկյանին ու չստացվեց հիմա Մանուկյանի մոտ նորից։ Այո, դարձել է այսօր արդեն Մանուկյանը 4 գոլի և 1 գոլային փոխանցման հեղինակ, բայց առնվազն 4-5 անգամ էլ կարող էր աչքի ընկնել խաղադաշտում։ Ուներ այդքան հնարավորություններ Կարո Մանուկյանը այսօր գոլի հեղինակ դառնալու, հիշեցնեմ նա առաջին հանդիպումն է անցկացնում Վինտեր քափի այս մրցաշարում ու առաջին գոլերն էին նրա այս առաջնությունում, իհարկե նա ցանկացած ժամանակ միշտ լավագույն ռմբարկումների պայքարի մեջ է լինում։ Ու տեսնենք Մանուկյանը այս ամենից հետո իշկանի հիմա եւս մեկ հարված Մանուկյանից ու նորից փրկեց Պապիկյանը, Մարտիրոսյանն էլ այստեղ քիչ էր կորցնել գնդակը, բայց կարողացավ հեռացնել, չնայած Սարդարյանը փակեց գնդակի ճանապարհը, Արմեն Ավագյան, Բեգոյան, նորից Սարդարյան թողեց գնդակը Ավագյանին, տեսնենք հարված արդյոք Ավագյանից ոչ դեպի աջ փոխանցում, բայց այստեղ ուժեղ ստացվեց Ավագյանի կատարած փոխանցում ու գնդակը դուրս եկավ դաշտի սահմաններից։ Մարգարյան Եվ վերջ, հանդիպումը հենց այստեղ էլ ավարտվեց, այսքանով էլ ներողություն ավարտվեց, այո ունեցանք իսկապես գոլառատ հանդիպում, բայց Վիլյարեալը խոշոր հաշվով հաղթեց իր հիմնական մրցակիցներից մեկին ու վաստակեց հերթական 3 միավորը։ Այս հանդիպման համար նախատեսել էինք այսքանը, մեզ մոտ կարճատև դադար է։